Որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 6-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի ապրիլի 8-ի համար 439 որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարար Վահրամ Դումանյան։ Խնդրեմ, պարոն Դումանյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ես կխնդրեմ, որ հարցը զեկուցի փոխնախարար Ժաննա Անդրեասյանը, կապված հանրակրթության հետ, չափորոշիչների հետ։ Խնդրեմ, Տիկին Անդրեաս։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի ապրիլի 8-ի 439 որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին նախագիծը, որով ըստ էության առաջարկում ենք հաստատել հանրակրթության նոր պետական չափորոշիչը եւ դրանով սահմանում ենք պետության ակնկալիքը եւ պահանջը դպրոցից եւ 12-ամյա կրթության ավարտին շրջանավարտներից։ Ըստ այդմ ամենակարևոր փոփոխությունը հայեցակարգային է, քանի որ հանրակրթության նոր պետական չափորոշիչը հիմնված է կոմպետենցիոն կամ կարողունակությունների վրա, ինչը նշանակում է, որ հավասարապես շեշտադրվում են գիտելիքը, հմտությունը, դիրքորոշումները եւ արժեքային բաղադրիչը, որպես հանրակրթության հիմնական անելիք եւ շրջանավարտների այն, ուրեմն հմտությունները, կարողությունները, որոնք նրանք պետք է ունենան դպրոցը ավարտելիս։ Եվ սահմանել ենք վերջնարդյունքներ կրթական 3 աստիճանների համար տարրական, հիմնական եւ ավագ աստիճանի, ինչը հնարավորություն է տալիս սկզբունքորեն իրագործել նոր մոտեցում եւ խուսափելով այս պահին գործող առարկայակենտրոն մոտեցումից, որի պայմաններում մենք ունենք առանձին առարկաներ եւ շեշտադրված է այդ առարկաների ինքնաբավ գոյությունը դպրոցում, անցում կատարել ինտեգրված մոտեցմանը, որը հնարավորություն է տալիս տեսնել տարբեր կապերը, առանձնացնել խաչվող գաղափարները եւ ամեն առանձին առարկայի միջոցով հասկանալ, թե ինչպես ենք նպաստում այդ ընդհանուր վերջնարդյունքներին հասնելուն։ Սա թույլ կտա նաեւ էապես խուսափել կրկնություններից, առավել արդյունավետ օգտագործել այն ժամանակը, որ մենք ծախսում ենք դպրոցում, երեխայի ժամանակը եւ դրա շրջանակներում շատ ավելի արդյունավետ եւ հետագայում նաեւ կյանքում դրսևորվելու եւ հանրային զարգացման նպաստելու համար շոշափելի արդյունք ստանալ։ Եվ այս փոփոխության միջոցով փաստորեն մենք նվազեցնում ենք ընդհանուր առմամբ ծանրաբեռնվածությունը դպրոցականների, չկրճատելով բովանդակային ծավալը եւ նպատակ ունենալով հասնելով ավելի մեծ արդյունքների։ Այս մոտեցումը հնարավորություն է տալիս նաև պետական դպրոցներին հատկապես դրսևորել շատ ավելի ճկուն, ստեղծարար եւ նախաձեռնող քաղաքականություն, որովհետեւ դպրոցները ստանալու են ընտրության հնարավորություն օրինակելի պլանի հիման վրա, ուսումնական պլանի հիման վրա ձևավորել իրենց սեփական մոտեցումները եւ դա դրսևորված է հանրակրթության պետական չափորոշիչում 7 ուսումնական բնագավառների առանձնացման եւ դրանց շրջանակներում դպրոցներին ուրեմն ընտրության հնարավորությունների ինձեռման միջոցով։ Միաժամանակ պահպանվել է նաև պետական հստակ քաղաքականությունը, պետական պարտադիր բաղադրիչի միջոցով եւ 4 պարտադիր առարկաները սահմանելու միջոցով, որոնք են հայոց լեզուն եւ գրականությունը, մաթեմատիկան, հայոց պատմությունը եւ օտար լեզուն, եւ դրանք երաշխավորված ժամանակ ունեն բոլոր դպրոցներում, անկախ իրենց կազմակերպաիրավական ձևից։ Կարևոր ճկունության հնարավորություն է անհատական բաղադրիչը, ինչը հնարավորություն է տալիս ուրեմն ձևավորել ավելի աշակերտների կարիքներից բխող նաև մոտեցումներ եւ մասնավորապես ավագ դպրոցի ռեֆորմ իրականացնել։ Այսինքն մենք ըստ էության կարողանալու ենք հրաժարվել այս պահին գործող հոսքային ուսուցումից եւ անցնել անհատականացված դասացուցակի ըստ առանձին աշակերտի նախասիրությունների եւ ուրեմն մասնագիտական կողմնորոշման։ Սա նաև թույլ կտա այս պահին գործող այն անհավասար իրավիճակը, որ մենք ունենք քաղաքներում առանձին ավագ դպրոցների եւ հիմնականում գյուղական համայնքներում տեղակայված միջնակարգ դպրոցների ավագ դասարանների պարագայում այդ անհավասարությունը վերացնել։ Ավագ դպրոցի ռեֆորմին նպաստելու է նաև մոդուլային ուսուցումը, ինչը հնարավորություն է տալու ավագ աստիճանում ունենալ կարճաժամկետ ավելի դասընթացներ, քան ուսումնական 1 տարին է եւ հատկապես մասնագիտական կողմնորոշումը շեշտադրելու տեսանկյունից ավելի արդյունավետ
քաղաքականություն կիրառել եւ շատ կարեւոր է նախագծային ուսուցման ներդրումը 7-րդ դասարանից սկսած, ինչը հնարավորություն է տալու զարգացնել սովորողների ինքնուրույն հետազոտական եւ ստեղծագործական կարողությունները, ինչպես նաեւ իրականացնելու նաեւ համայնքային նախագծեր եւ դրանով իսկ կապելու ուրեմն երեխաներին իրենց համայնքին եւ ճանաչողությունը զարգացնելու նաև սեփական համայնքի եւ դրա խնդիրների, տեսնելու իրենց պատասխանատվությունը այդ խնդիրները լուծելու մասով։ Եվ շատ կարևոր է, որ այս բոլոր փոփոխությունները որպես արդյունք ունենում են նաև գնահատման համակարգի փոփոխություն։ Եվ մենք նախատեսում ենք բազմազանեցնել գնահատման ձևերը մասնավորապես ուրեմն առաջարկվող փոփոխությամբ միավորային գնահատումը պետք է գործի 5-րդ դասարանի 2-րդ կիսամյակից, ինչը նշանակում է, որ տարրական դպրոցում մենք առաջարկում ենք հրաժարվել միավորային գնահատման գործող ձևից եւ կիրառել ավելի խրախուսող եւ խթանող գնահատման ձևեր։ Ինչպես նաեւ մենք գիտելիքի արժևորման կոնտեքստում ուրեմն առաջարկել ենք հրաժարվել անբավարար գնահատականային շեմից եւ 10 միավորանոց ցանկակում յուրաքանչյուր միավոր դիտարկել իբրև առաջընթաց, ինչպես որ կա։ Ասեմ, որ չափորոշիչը միջև ներդրումը պետք է անցնի փորձարկում եւ մենք նախատեսում ենք այս տարվա ընթացքում իրականացնել սկսել փորձարկումները 2021 թվականի սեպտեմբերից։ Պետք է իրականացվեն նաև լայնածավալ վերապատրաստումներ, ուսումնական նյութերի մշակման գործընթաց, որից հետո միայն ուրեմն 2023 թվականին նախատեսվում է, որ չափորոշիչը լրամշակումներից հետո կներդրվի դպրոցներում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այն ծավալուն աշխատանքի համար, որ արվել է եւ վերջին ընդ որում արվել է շատ բարդ պայմաններում եւ մթնոլորտում, վերջին 1.5 տարվա ընթացքում առնվազն, եւ ուզում եմ արձանագրել, որ ի վերջո այսօր ցանկացած մեր խնդրի հետևից ամբողջական լիարժեք հետևական գնալու պարագայում մենք կգնանք եւ կհասնենք դպրոց, կգնանք եւ կհասնենք նախակրթարան։ Եվ ուզում եմ արձանագրել, որ միայն կրթությամբ հնարավոր չէ լուծել մեր բոլոր հարցերը, խնդիրները, բայց չկա որևէ հարց մեր օրակարգի, չկա որևէ մի խնդրեմ, որի լուծումը հնարավոր է առանց կրթական բաղադրիչի։ Ամենատարբեր ոլորտներում, սկսած քաղաքականությունից, շարունակելով օրենսդրական գործունեությամբ, շարունակելով իրավապահ համակարգ, շարունակելով զինված ուժեր, բոլոր ոլորտներում, ելի ուզում եմ ասել, միայն կրթության հնարավոր չէ լուծել բոլոր հարցերը, բայց չկա նույնիսկ ամենափոքր հարց, որի լուծումը հնարավոր է առանց կրթական կոմպոնենտի։ Եվ հետևաբար կրթության չափորոշիչի այս ընդունումը ես համարում եմ մեր կարևորագույն ռեֆորմներից մեկը եւ շատ կարեւոր եմ համարում, որ մենք ունեցել ենք կամք այս պայմաններում այս ռեֆորմը հասցնել միջև այս կետը եւ շատ կարեւոր եմ համարում, որ շարունակենք այդ ռեֆորմի իրագործումը։ Պարզավոր լինելու են բազմաթիվ քննադատություններ, ընդհանուր թե ինչպես կարելի է գնահատման համակարգից հրաժարվել, բա չիմանանք մեր երեխան 5-ա ստացել 4, 3 թե որևէ այլ բան, բայց այո, սա համապարփակ ծրագիր է եւ այդ համապարփակ ծրագիրը պետք է իրականացնել, ընդ որում նաեւ ավելի մեծ շեշտ դնելով աշակերտի կարիքների, նախասիրությունների վրա։ Խնդրեմ հարցեր պարզաբանող, եթե որևէ բան ունեք ավելացնելու, համեցեք պարոն Առաքելյան։ Շնորհակալություն Տիկին Անդրեասյան, մի ճշգրտող հարց։ Համակարգը տարածվելու է նոր ընդունվողների վրա, այսինքն առաջի դասարանից ընդունվողներից է սկսելու տարածվել, թե գործող աշակերտների վրա, հաշվի առնելով, որ ընթացիկ փոփոխություն է նախատեսվում, ուսումնառության ընթացքում այդ փոփոխությունները նաև տարածվելու են գործող աշակերտների վրա։
Շնորհակալություն, պարոն Առաքելյան, կառավարության որոշման նախագծով նախատեսված է նաև, որ սրա ընդունումից հետո 1 ամսյա ժամկետում պետք է նախարարի կողմից հաստատվի ներդրման ճանապարհային քարտեզը եւ այդ բոլոր մանրամասները ճանապարհային քարտեզում ուրեմն նշված են լինելու, իհարկե հաշվի է առնվելու առաջին հերթին սովորողի լավագույն շահը եւ չի ստեղծվելու ավելի անբարենպաստ իրավիճակ այս պահին կրթության համակարգում ընդգրկվածների համար։ Տիկին Անդրեասյան, իսկ ամենամեծ բանավեճերի տեղիք տվող հարցերի շուրջ ինչ լուծումներ գտանք, մասնավորապես գրականության եւ հայ եկեղեցու պատմության հետ կապված։ Թույլ տվեք ես պատասխանեմ այդ հարցին։ Կարող եմ ասել, որ այն աղմուկը, որ կար այդ հարցերի, այդ առարկաների շուրջ, այս պահին չկա։ Եղել է Այս պայն նկատի ունեք դահլիճում, պարոն։ Չէ, այս ժամանակահատվածում վերջին առնվազն 1.5 ամսվա ընթացքում ուղղակի շուտով մենք կհանրայնացնենք այդ ամենը հիմա հայ եկեղեցու պատմության առարկայի հետ մեր հանձնաժողովը քննարկումների մեջ է, ինչ վերաբերում է հայոց պատմություն եւ հայ գրականություն առարկաներին, հանդիպում է եղել միասնական հանդիպում մեր Գիտությունների ազգային ակադեմիայի մեր գործընկերների հետ, որոնք քննարկել ենք եւ հասկացել ենք, թե իրական աղմուկը ինչի շուրջ էր, այդ պատճառները վերացված են, այլևս չկան այն առիթները, որի աղմուկը զարգանա, անցել ենք գործնական կոնստրուկտիվ փուլ եւ որևէ կոնֆլիկտ գոյություն չունի այս ժամանակահատվածում։ Շատ լավ։ Համեցեք մոնքի։ Խնդրում եմ մի անգամ եւս նշել են առարկաները, որոնց վերաբերյալ երաշխավորված կրթաժամանակը հատկացվելու։ Պարոն Քերոփյան, ուրեմն չափորոշչով նախատեսվում է հետևյալ կառուցվածքը, ինչպես ես նշեցի, մենք առանձնացրել ենք 7 ուսումնական բնագավառներ եւ այդ ուսումնական բնագավառներից յուրաքանչյուրը չի կարող ունենալ 0 ժամականակ կրթական որևէ աստիճանում։ Այսինքն խոսքը այս պահին վերաբերում է ոչ թե բնագավառների ներկայացվածությանը, այլ կոնկրետ առարկաներին, որոնք երաշխավորված են, որտեղ բնագավառները ինքնին երաշխավորված են։ Այսինքն օրինակ բնագիտության մասով չի կարող որևէ առարկա բնականաբար դպրոցը չվերցնել, ավելին բնագիտական ուրեմն ուղղությունը ամենազգալի ներկայացվածություն ունեցող բնագավառներից մեկն է, որը կարող է հասնել օրինակ մինչև 38% ավագ աստիճանում։ Ինչ վերաբերում է երաշխավորված առարկաներին, ապա ինչպես ասացի, դրանք 4-ն են. հայոց լեզու եւ գրականություն, մաթեմատիկա, հայոց պատմություն եւ օտար լեզու։ Ուզում եմ շեշտել, որ չափորոշչով նաև առանձին այս օտար լեզուների ուսուցման հայեցակարգով նպատակադրում է եղել տարածաշրջանային լեզուների նաև ուսուցման, խոսքը չի վերաբերում այսպես ավանդական պատկերացմանը օտար լեզուների, այլ նաև առաջնային խնդիր ենք դիտել տարածաշրջանային լեզուների իմացությունը եւ դրա խրախուսումը մեր դպրոցներում։ Շատ լավ, շնորհակալ եմ, իսկապես շատ կարևոր բարեփոխում է, բայց պետք է նաև հաշվի առնենք, որ կենթանի process է եւ հնդածս ինքը ապրելու է եւ զարգանալու է եւ լավարկվելու է, սա շատ կարևոր արձանագրում է, բայց ես կարծում եմ հիմնական խնդիրը հայեցակարգային, որ մենք դնում ենք, ինչն է, մենք չափազանց ուշադիր պիտի լինենք, թե երեխան, աշակերտը դպրոցում ժամանակը ինչի վրա է օգտագործում։ Մենք ժամանակը, որ նա դպրոցում անցկացնում է, կոնկրետ ինչ գիտելիք եւ ինչ հմտություն զարգացնելու վրա ենք մենք օգտագործում, որովհետեւ էլի ասում եմ, դա որևէ կերպ արտահայտվում է եւ արտահայտվելու է 15-20 տարի հետո մեր իրականության մեջ, մենք ինչ
տեխնոլոգիական ապրանք ունենք թե չունենք։ Այսօր այդ հարցի պատասխանը գտնելու համար մենք պետք է գնանք առնվազն 20 տարի առաջ տեսնելու համար, թե մենք դպրոցում ինչ ենք ուսուցանել եւ ինչպես։ Բնագիտության ոլորտի առարկաները ինչպես են դասավանդվել դպրոցում, որովհետեւ չի կարող դա ուղղակի մեկ էլ մի օր տեղի ունենալ։ Եվ սա շատ կարևոր մոտեցում է։ Եվ երբ որ մենք հարցը այսպես դիտարկենք, այսպես վերլուծենք, գուցե թե այսօրվա շատ երևույթների բացատրություններ կգտնենք։ Կայլա, համեցեք։ Շնորհակալ եմ։ Գայթակղությունը շատ մեծ է, որովհետև չափազանց կարևոր է։ Ուզում եմ ուղղակի արձանագրել, որ սա ըստ էության որակյալ առաջարկն է ձևավորում, եթե տնտեսական հարաբերությունների լեզվով խոսենք, շատ էական է նաև, թե մենք մյուս կողմից որպես սպառող, որպես պահանջարկ ձևավորող, ինչպիսի վերաբերմունք ունենք այս որակյալ առաջարկին։ Այսինքն մյուս կողմը դա ծնողներն են, ովքեր որ պետքա իրենց ընկալումը համապատասխանացնեն իմ պատկերացմամբ հենց այս որակի ստանդարտներին, որոնք առաջարկվում են այս չափորոշիչների փոփոխության նախագծով։ Սա նույնպես չափազանց կարևոր է, որտեղ միայն որակյալ առաջարկի արկայությունը բավարար չի, որպեսզի ինքը անհրաժեշտ պայման է, պետք է հենց այստեղից էլ սկսվի, բայց որպեսզի տեղի ունենա այն ինչ որ ակնկալում է որոշակի ժամանակահատված հետո, ընդ որում դա երկար գործընթաց է կրթական համակարգի դեպքում, հնարավոր է միայն նաև պահանջարկի փոփոխության պայմաններում, որ կարևորվի ոչ թե թուղթը, ոչ թե այդ դրված գնահատականը, սա նույնպես շատ լավ փոփոխություն է, այլ գիտելիքը, որը դրա հետևում ընկած է։ Շնորհակալ եմ։ Գիտելիքը եւ հմտությունը, որը շատ կարևոր է։ Այո։ Խնդրեմ, համեցեք Տիկին Անդրեաս։ Ներողություն, պարոն վարչապետ, կուզեի նշել, որ այն ինչ խոսում եք այսօրվա մեր հանրակրթության խնդիրների մասին, նաև թվային չափում ունի եւ ուրեմն համաձայն այն կրթական արդյունքի, որ մեր երեխաները ցուցաբերում են ուրեմն 12 տարի դպրոցում անցկացնելուց հետո այդ համապատասխան չափումները ցույց են տալիս, որ ըստ էության մեր կրթական արդյունքը կարելի է ստանալ 9 տարում։ Սա նշանակում է, որ մենք առնվազն շուրջ 9 տարում։ Սա նշանակում է, որ մենք երեխաների կյանքից վերցնում ենք 12 տարի ժամանակը, բայց արդյունքը, որ տալիս ենք, ընդհանրապես կարող էինք հասնել 9 տարում եւ սա պետք է բնականաբար այս փոփոխությունները ինչքան էլ ցավոտ լինեն, մեզ պարտադրի, որ մենք անենք դրանք։ Ուղղակի մեկ տեխնիկական բան, այստեղ քանի որ փաստաթուղթը շատ լայն քննարկվել է եւ բազմաթիվ լրամշակումներ է անցել, այնտեղ որոշ տեխնիկական հարցեր ունենք հղումների հետ կապված, եթե թույլ տաք միջև ստորագրումը համապատասխան խմբագրումն անել։ Շատ լավ։ Տիկին Անդրեասյան, բայց ձեր ասածը որպեսզի այլ մեկնաբանության տեղիք չտա, կարծում եմ բարձրաբանման կարիք ունի։ Այն ինչ որ 12 տարում մենք հասնում ենք եւ կարող ենք հասնել 9 տարում, բայց այն ինչ կարող ենք հասնել կամ 9-ամյա պլան է, դա մեզ չի բավարարում նաեւ, դա էլ արձանագրենք։ Այսինքն մենք ոչ թե ասում ենք 12 տարի կրթությունը, քանի որ այսքան ստանում ենք 9 տարում, եկեք 3 տարին հանենք, դարձնենք 9 տարի, այլ ընդհակառակը ասում ենք այդ ժամանակը, ինչի մասին ես նոր ասում եմ, ժամանակը լցնենք, երեխայի ժամանակը լցնենք եւ դպրոցը կրթությունը կազմակերպենք այնպես, որ 12 տարում մոտավորապես ունենանք 30, 40, նույնիսկ 50% ավելի արդյունք։ Սրա մասին է խոսքը եւ նաեւ ես անկեղծ ասած, չգիտեմ, թե նախակրթարանին ինչքանով է առնչվում այս թեման, բայց նաեւ կարեւոր է արձանագրել, որ ժամանակակից աշխարհում երեխայի կրթությունը ի վերջո սկսվում է ոչ թե դպրոցից, այլ սկսվում է նախակրթարանից։ Եվ հիմա զարգացած են համարում են երկրները, որոնք երեխայի կրթության մեկնարկի առավել ցածր տարիք են ֆիքսում։ Էական չի, պարզ է, որ այդ ցածր տարիքի կրթությունը այլ ծրագիր է, խաղային կոմպոնենտներով է ինքը ավելի շատ հարուստ, բայց սա էլ խնդիր է, կպարզաբանեք այդ հարցին մեր վերաբերմունքը եւ անդրադարձը։ Շնորհակալություն,
Մենք անցյալ տարվա մայիսին ընդունեցինք ըստ էության նախադպրոցական կրթության մասին նոր օրենքը, որտեղ հստակ ամրագրված է, որ նախադպրոցական կրթությունը հանրակրթության առաջին աստիճանն է, եւ մենք այժմ իրականացնում ենք դրանից բխող համապատասխան փոփոխությունները, առաջիկայում արդեն կներկայացնենք նախադպրոցական կրթության չափորոշիչը, որ ամբողջությամբ վերանայել ենք հանրակրթության պետական չափորոշիչի տրամաբանության եւ վերջնարդյունքների հիմքի վրա, նպատակ ունենալով հարթ անցում ապահովել նախակրթարաններից, նախադպրոցական հաստատություններից դպրոց։ Եվ ինչպես գիտեք, կառավարության ծրագրով սահմանված առաջնահերթությունը երեխաների ընդգրկվածությունը նախադպրոցական կրթության մեջ հասցնել առնվազն 70%-ի մեր շատ կարևոր ցուցանիշներից է, որի շուրջ աշխատում ենք եւ դրա ուղղությամբ առաջիկայում նախատեսում ենք նաեւ նոր ծրագրեր, մասնավորապես այլընտրանքային նախադպրոցական ծառայությունների մասին է խոսքը, որը հնարավորություն է տալու մեր այն բնակավայրերում, որտեղ երեխաների թիվը փոքր է եւ ստանդարտ մոտեցումը նախադպրոցական հաստատության ծախսարդյունավետ չէ, կիրառել այլընտրանքային ձևեր, ինչպես օրինակ շարժական նախադպրոցական ծառայություններն են, տնային նախադպրոցական ծառայություններն են, այսինքն սա նույնպես առաջնահերթություն է եւ ամբողջությամբ նույն տրամաբանության մեջ այժմ այդ փոփոխությունները իրականացվում են։ Իսկ մեր կարգավորումներով ֆորմալ առումով երեխայի կրթությունը որ տարիքից է սկսվում։ Երեխայի կրթությունը սկսվում է նրա ըստ էության ծննդյան պահից, որովհետև նախադպրոցական կրթության մասին օրենքը նախատեսում է նաև մսուրի հնարավորություն, որը ցավոք տարածված չէ, ծառայությունը մեր ուրեմն մեր պետությունում տարբեր հանգամանքներից ելնելով, բայց ըստ էության մսուրը ենթադրում է նաև մինչև 1 տարեկան երեխաների ընդունում եւ կան այդ երեխաներին ուղղված ծրագրեր, մոտեցումներ։ Այսինքն այդտեղ էլ որոշակի ծրագիր կրթական, դա ոչ թե մի տեղ է, որտեղ երեխաներին պահում են մինչև ծնողը գնա աշխատանքի եւ վերադառնա, այլ դա մի տեղ է, որտեղ երեխան որոշակի զարգացման, որտեղ երեխան զարգանում է նաև։ Այո, անպայման զարգացման բաղադրիչը այդ տարիքի ծրագրերի շատ մեծ ուրեմն տեղ է զբաղեցնում եւ նախադպրոցական կրթության չափորոշիչում մենք ունենք նաեւ այդ տարիքի համար նախատեսված վերջնարդյունքներ։ Հարգելի գործընկերներ, որպեսզի շղթան ամբողջական լինի, ես ուզում եմ արձանագրել, որ հիմա ազգային ժողովի օրակարգում է գտնվում նաեւ բարձրագույն կրթության մասին օրենքը, որը ըստ էության այս սա ճիշտ է տարբեր փաստաթղթերի մասին ենք խոսում, տարբեր իրավական ակտերի եւ մասին ենք խոսում, բայց սա ըստ էության մեկ ամբողջության մեջ պետք է դիտարկել եւ այս ամբողջության լիարժեք իրագործումն է, որ մեզ հնարավորություն կտա որակական եւ ամբողջական բարեփոխումների հասնել եւ պետքա իսկապես կամք ցուցաբերել եւ այս բարեփոխումները սկզբունքային, հետեւողական, վճռական, համարձակ տանել միջև վերջ, որովհետեւ մի բան ակնհայտ է, որ այն ինչ մենք միջև այս պահը ունենք, համենայն դեպս մեր մարտահրավերներին համապատասխան չի եւ մենք պետք է ամբողջ կրթության եւ գիտության համակարգը համապատասխանեցնենք մեր միջնաժամկետ եւ երկարաժամկետ մարտահրավերներին։ Շնորհակալ եմ, եթե այլ հարցեր եւ դիտարկումներ չկան, քվեարկենք։ Ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Քննարկում ենք հարց համար 29